Այն մարդիկ, ովքեր ինձ ասել են, որ գիտեք, այս 30 տարվա ընթացքում երբևիցե չենք մտածել, մեր մտքով չի անցել Հայաստանից գնալը, հիմա մենք արդեն չենք դիմանում։ Մարդկանց մեծ մասը, այն մարդիկ, ովքեր երբեք չեն ուզեցել գնալ Հայաստանից, արդեն սկսում են green card խաղալ, ինչ-որ ուրիշ երկրների վրա աչք դնել, մտածել ուր գնալ։ Սա անհույս վիճակ է, որովհետև մենք ունենք այսպիսի անմեղսունակ, կներեք, կիսախուլիգանական, կիսալակոտական այսպես կառավարություն մի կողմից, տապալված, մյուս կողմից ունենք ընդդիմություն, որը անընդհատ իրար հետ հաշիվներ են պարզում, կռվում են, փոխանակ միավորվեն, եւ այն մարդիկ կան որոշ տեղերում, որոնք ժողովրդին հիշեցնում են անցյալի մասին։ Իսկ ժողովուրդը անցյալ չի ուզում վերադառնալ։ Անցյալ չեն ուզում այս մարդիկ, էս էլ չեն ուզում։ Ով կարող է ընդդիմությանը միավորել կամ գուցե գոնե այնպես անել, որ իրար չխանգարեն, իրար հետ չկռվեն, գոնե այդպես անել։ Ինչ որ նոր մարդիկ առաջ գան, գուցե։ Ես չգիտեմ, ես չեմ խոսում ներքին քաղաքականության մասին, որովհետև մեր մոտ, ասել եմ շատ անգամ, մեր մոտ բան է, մի քանի խումբ ունենք, ոնց որ ֆուտբոլի թիմ լինի։ Մի քանի 4 հատ ֆուտբոլի թիմ ունենք, իրար հետ ֆուտբոլ են խաղում, այդ է մեր քաղաքականությունը։ Ես կցանկանայի, ես մարդկանց կարող եմ ասել, ինչ որ մարդիկ ինձ են ասում, որ նրանք նախկինը չեն ուզում, էս էլ չեն ուզում։ Նրանք նոր մարդ են ուզում։ Ես այդպես եմ լսել։